Հինգերորդ ճշմարտությունը. դուք, իմ հայ ժողովուրդ, ունեք անսահման հզոր ուժ, բայց սերնդե սերունդ տարբեր վախեր կրելով եկե հասել եք մինչև այսօր ու արդեն մոռացել եք ձեր գերհզոր ուժի մասին։ Դրա համար էլ այսօր որոշները, երբ ձեզ իրանց առաջնորդությունն են առաջարկում, լրացնում են ձեզ ձեր վախերից ազատելու խոստումներով։ Իրականում ամոթ է նման խոստումներով հրապուրվելը, քանի որ դրանով դուք ցույց եք տալի, որ դառել եք վախկոտ։ Ես գիտեմ հաստատ, որ հայ ժողովուրդը երբեք թույլ չի եղել։ Թույլ են եղել հայ ժողովրդին առաջնորդված վիճակները։ Ես գիտեմ, որ դուք ուզում եք առաջնորդություն ոչ թե կոչերով, այլ քայլերով։ Ես գիտեմ, որ հոգնել եք խոսքից։ Ես գիտեմ, որ դուք տկար չեք, որ ընդամենը սպասման մեջ եք։ Սպասում եք գաղափարի, որը կդառնա ոչ թե ֆեյսբուքյան կարգախոս, այլ ժողովուրդ, պետություն կապող ողնաշար։ Ու ես համ էլ գիտեմ, որ այդ ամենը մենակ մենք ենք ձեզ տալու, մենակ լույսի բանակը։ Ուղղակի մի փոքր համբերել է պետք, ռեսուրսներ են պետք, հայթայթում ենք, կգտնենք, ու ինչքան շուտ, այնքան լավ։ Հենց որ առաջ Աստված։